Չի կծե։ Հետևորդներ ջան, բարի լույս։ Տեսեք ինչ լավ ճանապարհ է, բարձրանում ենք անտառ։ Աղբերը Շուշանի հետ գնում ա, ալչկաս գնում ա։ Ես ու հարս խանымս էլ Բարև ձեզ, բարև ձեզ։ բարձրանում ենք անտառ։ Գնանք տեսնենք ինչ կա անտառում, որոշել ենք, որոշել ենք կոն հավաքենք, տեսնենք, բայց ցելոֆան չվերցրինք, հա, Տաթև։ Հա, գոնե ցելոֆան վերցնենք, որ կայնը կարենանք քաղենք, լցնենք։ Արտաշս է գնդակը վերցրել ա, եկել ա, որ խաղա անտառում, հա։ Լավ գնդակ ա։ Երկուսով խաղանք։ Տաթուր, գնացիր ցելոֆան բերես։ Հա, դե վերց արի։ Էս անտառը, հետևորդներ ջան, եկել եմ անցած տարի, չէ, նախանցած տարի եմ եկել, մասուր եմ հավաքել ու պատկերացրու, այնքան հավաքել էի, հոգնել էի, մեշոկը մտածում էի ոնց բերեի, էլի։ Մի կերպ ուրախ-ուրախ եկել էի, տխուր-տխուր իջնում էի հոգնած։ Հիմա չէ, թեթև ա, բարձրանում ենք շիշկա հավա։ Նա կովի ձենն ա, Արտաշ ջան, մի վախեցի։ Կովի ձեն չէ։ Կովն ա, կովը։ Տեսեք ինչ խիտ անտառ ունենք, արդեն հեսա մտնում ենք անտառի մեջ։ Արտաշ, այդ հեռու տեղերը մի գցի, մեռնեմ ջան, չգնա ուրիշ տեղեր։ Ավտով էլ են էստեղ։ Հա, բա ավտոյի ճանապարհ ա։ Եկանք։ Եկանք, գալիս ենք, ալա ջան։ Շուշան, բռնի։ Գնաց բան ցելոֆան բերի։ Ասում ա ցելոֆան չենք վերցրել, որ քաղենք։ Այսքան բարձրացած։ Հա։ Մի հատ շունչս չկտրեց։ Բա որովհետև այստեղ օդը շատ լավն ա, մաքուր։ Վարուժի շունչը կտրում։ Հա։ Օդը մաքուր, լավ, անտառը այսպես պիտի լինի։ Ինչ հանգիստ բարձրանում է։ Հա։ Այստեղ էս կողմով նայ ավելի խիտ։ Ավելի խիտ ա, հա։ Էս կողմը ավելի խիտ ա, տեն աս ծառերը, բանը, չկա այդտեղ եղևնիներ։ Հավես ա, հավես։ Շատ հավես է, մնում ա մաշինկային գտնենք։ Ուր են, մնացածը ուր են։ Մնացածը գալիս են։ Գալիս են։ Տեսեք ինչքան հյուրեր ունենք։ Հետևորդներ ջան։ Հա։ Արտաշս է վազելով ա գալիս, աղը սպասում ենք հարս խանымին, Տաթևին։ Գնացել ա ցելոֆան բերի։ Իմ պուճուր Շուշանն էլ ա եկել հոգուրի մոտ։ Ալչկաս։ Ջան։ Մա, լիքը, լիքը խմբով բարձրանում ենք։ Ասեք, որ օդը լավն ա, հավես ա։ Հավես ա շատ։ Գեղամ, էդ կողմերը չկա, եղևնի, որ վրեն կոն ըլնի։ Բայց մի քիչ տենանք, կարանք քաղենք, ներքևները ըլնի։ Չէ, պիտի ցածր ընտրենք, որ կարենանք քաղենք։ Բայց շատ բարձր է։ Հա։ Եկեք։ Ոնց որ բան է կացել, էս աղջի ներվեց, լրիվ հանգստացա։ Հա, շատ հավես ա։ Բերես, նստեք։ Անտառի մեջ էլ նայ, այնտեղ ինչքան լավ տեղ ա, ալ։ Գնաս նստես այն ծառի տակը, հավեսի, թե չէ թունելի տակն եք նստել։ Ահա, կգայք ստե։ Գիտե, Լավ, հաջորդին։ Եղբայրդ որտեղ կանգնացրել ա, այնտեղ էլ Հաջորդին, ալ։ նստել են։ Հա։ Այ, կամաց, սեղ կլնես։ Ջրի մեջ մտար։ Տաթև, հաջորդը կգանք անտառ, որ մյուս օրը գաք։ Ստեղ կնստենք, հաց կուտենք։ Գլուխն ա տվել։ Էդ ե՞րբ ա տվել։ Էդ որ իջավ, թափով տվեց ավտոն։ Վա։ Դրա համար պիտի ձեռը բռնի։ Արի։ Էդ ե՞րբ ես գլուխին տվել։ Հələ նայ, վարուժ էլ բարձրացավ։ Շատ լավն ա։ Հավեսին, մաքուրոտ։ Տես էս մասուրները, էսա կծաղկի։ Մյուս անգամ էլ հաց են ճամփու չեն ուտել։ Հա։ Ուր է Սուսին։ Սուսին։ Ուր է իմ սիրո Սուսին։ Բարձրանում է անտառ իմ Սուսին։ Դե շիշուտ գնա իրանց հետ նկա, այս կողմից քեզ նկար։ Գնա։ Աման, աման գնացի։ Հա, այդ յոլկի վրից է, էլի թափում նայ։ Այն բմբուլները տարբեր տեսակի կան։ Սիրուն բնություն է, էմուլ։ Հա։ Հա։ Տեսնում ես ինչ սիրուն Աու, Մաշինկա։ Մաշինկայի անտառ։ Ելենա ինչ սիրուն ա, էստեղ նայեք։ Հələ։ Հələ հավեսը, հələ նայ։ Արդեն սենց մի հատ էսա վերևը նկարեմ, տեսեք թե ինչ բարձր ծառերի մեջով ենք անցնում։ Հավեսին։ Այստեղ կոֆեն չէր խանգարի, Տաթև։ Մի հատ կարելի էր կոֆե խմել։ Իմանայ թե անտառտի բարձրանանք, սառը կոֆե կվերցնեի խանութից։ Հա։ Մտներովս չանցավ, էլի։ Են Գեղամ, չգտար կոն։ Չէ՞։ Պատկերացնեք, այդտեղ ավտո էլ է գալի։ Ավտո դե գալիս է, ուղղակի բարձր տակերով, Նիվա ալնի, սիրուն կբարձրանա։ Թթվածին ա, շնչի։ Հա։ Առողջարար ա շատ։ Ուղղակի անձրև ա եկե դրա համար։ Տեսեք ինչ սիրուն ծաղիկ ունի մեր Շուշանը, իրա պապան քաղել ա անտառից իրա համար։ Մի հատ արի, Շուշան։ Հələ ցույց տուր թող տեսնեն, Շուշ։ Շուշ։ Հələ ցույց բերեմ մոտիկ սպաս, հələ թող տեսնեն հետևորդները մեր անտառում ինչքան սիրուն ծաղիկներ է լինում։ Մի հատ խնդրում եմ տեսեք։ Շատ սիրուն ա, շատ։ Դե հերիք ա, գնացին կամաց, բայց այ կընկնես։ Դիքը Ես բռնեմ, բռնի ձեռը, հա, ձեռը բռնի, որովհետև ահա Արտաշս է քաղեց։ Հələ տենա, ինձ ես բերե, վախ, Արտաշս էլ ինձ ա բերե նվիրի, հələ մի հատ տեսեք։ Ինչ գեղեցկություն ա։ Քեզ մոտ էլ կապել։ Ինչ սիրունություն, չեմ մանում, այ էս ծաղիկի անունն ինչ ա։ Հետևորդներ ջան, ովքեր գիտեն, թող մեկնաբանություններում գրեն, թե ինչ ծաղիկ ա աճում անտառում։ Շատ սիրուն ա։ Տենաս տանենք, որ մեր բանում, հայատում դնենք, կկպնի, թե չէ, հողամասում։ Հետաքրքիր է, փորձենք։ Ընկավ իմ աղջկա ծաղիկը։ Տեսեք շքախումբը, քանի հոգով ենք բարձրացել անտառ, մի հատ տեսեք։ Այո, 8 հոգով բարձրացել ենք անտառ այս ծաղիկի հետևից։ Կոն չգտանք, ծաղիկ գտանք։ Բա? Արտաշը սա ինձ բերե նվիրե, չէ, Արտաշ ջան։ Հորքուրի ամենասիրուն տղեն։ Զգույշ գնդակը չընկնի, այն ներքևներով գնա, չենք կարա հանենք, Շուշը կլացի։ Տուր Շուշին, թող բռնի բերի, տուր։ Տուր, Շուշը կլացի, է, վայ, կընկնի ինտե Արտաշ ջան, բեր։ Բեր։ Ինքը տես բաներով չի կարող բռնել։ Էս ինչ լավն եք, սենց նստած։ Ընտիր։ Նստել են սիրուն ծառի տակ։ Մի քիչ անձրև եկավ, բայց անձրևը կտրվավ, հիմա արև դուրս եկավ։ Արևային անձրև։ Հա։ Շուշի, էներեսներդ ինչի՞ տենց լվացվել ես, թաց ա, հեսա գիտեմ անձրևն ա այդքան եկել։ Չի լվացվել։ Այս տեմս ինչքան է ինքը կանաչը ոնց են պահում Գեղամ։ Կանաչը ոնց են պահում։ Նայ ուր գնաց նստավ Արտաշալայի հետ։ Օ, պա հենց ա, տենաց չկա յոլկեքի վրա շիշկը։ Կա ալա։ Չկա։ Հե։ Մեր ջրբանի մեջ, սպիրտի մեջ։ Հա։ Ու հետո խմում ես, ասում է լրիվ անոթներդ մաքրում։ Քաղի մի քիչ։ Քաղի։